Ժողովուրդ, կոչեր կարող են հնչել միշտ։ Հայաստանի Հանրապետության ընտրական օրենսգիրքը և քարոշչության համար սահմանված ժամկետները հետևյալի համար են։ Քարոշչության համար սահմանված ժամկետից դուրս մարդիկ սահմանափակված չեն որևէ ձևով որևէ քարոշչություն անելու, որովհետև քաղաքական ուժերը պետք է անընդհատ քարոշչություն անեն։ Քարոշչական ժամկետի շրջանում կան որոշակի սահմանափակումներ։ Օրինակ, եթե դրանից դուրս դուք կարող եք մարդկանց բուկլետներ բաժանել, որոնք տպվել են էական չի որտեղ, էական չի ինչ գնով, նախընտրական քարոշչության ժամանակ դուք բաժանում եք նյութեր, որոնք հստակ ակնշված են, որտեղ է տպված, ինչ տպաքանակով, եւ այդ նյութի ստեղծման համար վճարումը պետք է կատարվի նախընտրական հիմնադրամի։ Պարոն վարչապետ, ուժերը ստուգելու խնդիր ունեք, որոշակի տրամադրությունների անկում եք տեսնում կամ մարզերում եք այդպիսի տրամադրություններ տեսել անկման։ Ինչի մասին եք խոսում, կարող եք ասել։ Ուժերը ստուգելու խնդիր դուք ունեք, որովհետեւ ո՞ւմ ուժերը։ Օրինակ, մենք Դաշինքից Արամ Սարգսյանն ասում է, որ դուք խնդիր չունեք, հա, եւս լրացուցիչ։ Գիտեք, տեսեք, ես ուրեմն շփվել եմ ժողովրդի հետ, շփվում եմ եւ շարունակեմ շփվել։ Հիմա դա ինչ երթը ունի քայլելու բնույթ։ Նախընտրական բնույթ չկա, ընտրական հարցեր չեք շոշափելու, պան Վարդան։ Մենք երթ ենք անելու, մենք Երևան քաղաքում անելու ենք երթ։ Մենք կարող ենք ընտրական հարցեր շոշափել, թող ցույց տա, որ ասում են միջազգային չափանիշներով։ Ցույց տվեք այդ միջազգային չափանիշները, հրապարակեք, ես կայքեր ունեք եւ հրապարակեք այդ միջազգային չափանիշները։ Գիտեք, հերիք է Հայաստանում խոսան ուղակի առանց հիմնավորումների։